Որքան մոտենում է Գյումրու ավական ու արտահերթ ընտրությունների քվեարկության օրը, այդքան թեժանում են խոսակցությունները հնարավոր ընտրակեղծիքների մասին։ Թիմ ընտրություններին մասնակցող Մեր քաղաքը դաշինքի քաղաքապետի տեխնացու Մարտուն Գրիգորյանն էր հայտարարել, թե իշխանությունը ջավախքի մեր հայրենակիցներին ու Հնդկաստանի մեծաթիվ քաղաքացիների գրանցել է Գյումրիում եւ ընտրություններին մասնակցելու հնարավորություն տվել։ Ընտրողների այդ արհեստական ուռճացման մեխանիզմի մասին ահազանգել է նաև ընդդիմադիր մյուս տեխնացուն։ Ըստ սոցհարցումների Գյումրու ընտրապայքարի առաջատար Վարդան Ղուկասյանը։ Իսկ գյումրեցիները Ըստ նրան հասած տեղեկությունների Գյումրիում տարիներով դատարկ բնակարաններում նոր գրանցվածքներ կան։ Այդպիսի տասնյակ բնակարանների մասին է հայտնել Ղուկասյանը։ 2700-ով է Գյումրիի այս ընտրություններում ընտրելու իրավունք ունեցողների թիվը ավելի նախորդ ընտրություններում եղած թվից։ Ըստ ներքին գործերի նախարարության այդ թվի մեջ ներառված են տեղահանված արցախցիները եւ 2000-ից ավելի օտարերկրացի։ Ըստ Կոմկուսի քաղաքապետի տեխնացու Վարդան Ղուկասյանի նաև շշուկներ են պտտվում, թե կրթական, մարզական ու մշակութային ոլորտի ներկայացուցիչներին բարձր հրահանգ է տրվել քվեարկության օրը նկարել ծրարում դրված քվեաթերթիկը։ Հնարավոր ընտրախախտումների մասին ահազանգերի ֆոնին Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը, պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն եւ երիտասարդական ակումբների դաշնություն ՀԿ-ների հետ համատեղ որոշել է մարտի 30-ին Գյումրիում եւ Փարաքարում կայանալիք ընտրություններին մասնակցել անկախ դիտորդի կարգավիճակով։ Մենք հանձն ենք առնում հետամուտ լինել մեր բոլոր քաղաքացիների սահմանադրական իրավունքների լիարժեք իրացմանը։ Դիտորդները վստահեցնում են իրականացնելու են ընտրական գործընթացի ամբողջական իրավական վերահսկողություն։ Եղել են բազմաթիվ ահազանգեր մարզերից։ Մելոյանի խոսքով դեռ 2021-ի համապետական ընտրություններից դիտորդներին ծանոթ ընտրակեղծիքների տեսակներ կան։ Թեքահարթակների բացակայությունը տեղամասային կենտրոնում, որի արդյունքում հաշմանդամները հնարավորություն չունեն հասանելիության դեպի տեղամասային կենտրոն։ Քվեատուփերի տակին ստորին հատվածում արկա տարբեր դրամաչափի անցքեր, անհասկանալի վայրից առաջացած, որոնք հետո ժապավեններով ամրակապվեցին։ Չհրկիզվող պահարանների բացակայություն, որոնց առկայությունը պարտադիր էր։ Լուսանջատումների ահազանգեր նույնպես եղել են։ Իսկ անգամ 5 րոպե տևող լուսանջատման պարագայում տեղամասային կենտրոնում մի շարք խախտումներ են հնարավոր։ Մելոյանի խոսքով քվեատերթիկների տրամադրման հետ կապված նույնպես խախտումներ են արձանագրվել։ Ըստ մեր օրենսդրության յուրաքանչյուր ընտրողի դիմաց հանձնաժողովի անդամը պարտավոր է հավաքել քվեաթերթիկները եւ տրամադրել ընտրողին։ Ունեցել ենք իրավիճակ, երբ նույն ուժի կրկնակի քվեաթերթիկ է տրամադրվել։ Մի շարք դեպքեր են արձանագրվել, երբ քվեաթերթիկները ընդդիմադիր ուժերի տրցակի մեջ արկա չեն եղել։ Գյումրիի ընտրություններն էլ քվեաթերթիկներով են, այսինքն ընտրողին տալու են 9 ուժերի քվեաթերթիկները եւ 1 ծրար։ Քաղաքացին ծրարում դնելու է միայն 1 քվեաթերթիկ։ Առանց տարերու դնում եք ծրարի մեջ եւ մնացածը թողնում եք մոտիկանը քվեաթուփի մոտ։ Փարաքարում նույնպես աշխատելու են Հայաքվեի դիտորդները։ Գյումրեցիներին ու փարաքարցիներին Չալաբյանը կոչ է անում ակտիվ մասնակցել ընտրություններին։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը կոչ է անում Գյումրի եւ Փարաքար համայնքների մեր բոլոր քաղաքացիներին իրագործել իրենց սահմանադրական իրավունքը, ակտիվորեն մասնակցել առաջիկա ընտրություններին եւ հետեւողական լինել դրանց ազատ, արդար եւ թափանցիկ անցկացմանը։ Ձեր իրավունքների ցանկացած խախտման դեպքում կարող եք անմիջական կապ հաստատել մեր թեժ գծով 033 97 82 81 հեռախոսահամարով։ Մարտի 30-ին Գյումրիում 82 տեղամաս է բացվելու։ Յուրաքանչյուրում 2 դիտորդ կունենա Հայաքվեն։ Ալբերտ Սերոբյան, Հենրիկ Համազասպյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։